էլ ձեզանից եկել։ Իրանց համար է բարելավում է։ Թե ջեբից հանեն, դեն էլ իրանց ջեբը։ Շատ կուլտուրական, գրական, ամեն ձևի սպասարկում է։ Էս ինչ են, էս ինչ են անում էս ժողովրդի գլխին։ Ժողովուրդը, Էս ժողովրդի մասին մտածող չկա ժողովուրդը։ Ոնց անենք վերջը, էս երկրը ծախենք, թողենք, գնանք, ինչ անենք։ Մի րոպե ասեք։ Ոչ, ես իմ երկիրը սիրում եմ, իմ երկիրն է, պիտի մնամ, պիտի պայքարեմ մինչև վերջ ու ապրեմ։ Իրանք ուզում են գնալ, չէ։ Հիմա նորից դրեցի մեկ էլ էսի։ Օրինակ, կներեք, ոնց եք պատրաստվում ձեր 79 հատ դրանք հասնեք Երևան աշխատանք։ Մենք աշխատենք, այսինքն դիտողություն է գալիս։ Ամեն տեղ ժողովրդին նսեմացնում են, ամեն տեղ ժողովրդին ստորացնում են։ Ինչքան կարելի է համբերել։ Դե հիմա ինչ անենք, որ հեսա։ Ես էլ եմ ասում, մենք ոչ մի քաղաքականության հետ կապ չունեսի։ Ընդամենը սա մեր ժողովրդի, այն ամեն մեկի ընտանիքի հարցն է։ Միանշանակ։ Եթե պիտի սենց լինի, ճանաչեք այդ կոտակի, թող մեզ ընդհանրապես հանեք կոտակի մասից եւ մտցեք քաղաքային։ Ուր է մեր մարզպետը, մեր հարգարժան մարզպետը։ Սա գյուղի վերաբերվող հարց է։ Բա թող գա մի հատ կանգնե ժողովրդի կողքը։ Մարզպետ ընտրում ես ու վերջ։ Այդ մի օրն ես տեսնում, որ գալիս են ասում, Ախր ինչի մասին է խոսքը, մինչև մեր բողոքը չի եղել մեր էջում, Պռոշյանցին տեղակ չի եղել, Ամեն օր ապրող մարդիկ ենք, Դա արդեն ընտրել։ Ամեն օր աշխատող ենք, 20 տարի ա, 114-ից գրվել է մեր ժողովուրդը։ Հազիվ կրցանք 114-ից։ Կզած թե չեմ կզած տանում է։ Աշխարհ շատ շնորհակալ ենք։ Քայլելը պետք է։ Մեզ ասեցին, ժամը 7-ից մտնել, մենք գիտենք, ժամը 7-ից պիտի ելնենք, բայց չգիտեմ ինչ պատճառով։ Նայում ավտո չի եկել։ Արե նա չկա, ավտո չի։ Մենք որոշեցինք ժամը 7-ից։ Այս սկզբունքով են շարժվում։ Էս սառն իմն է, էս սառն իմն է։ Ծառուկյան ջան, ինչ ունես, Աստված քեզ, որ ասում է, առողջ զայրի, քո ժողովրդի համար ապրի։ Էս մի տրանսպարանցիա մի օր տվի, էդ տենդերը տենք իրա ուրիշ Իմանա, որ իրա որոշումը չի եկա չհայտարարի։ Ոնց կարող ես բան։ Քաղաքային 1.5 կիլոմետր։ Եվ 250 դրամ վճարել։ 1.5 կիլոմետր։ Լսի, ասում եմ, 2 տարի վարորդը աշխատած, 114-ի վարորդը ասել, Պռոշյանցին չի հերիք, բայց Ոնց անում։ Անում են այս դրա բարելավում։ Մարդիկ դեմ էին 50 դրամների ավելացմանը, իսկ հիմա որ 200 դրամ են սարքում։ Էս մի 6 կիլոմետրի համար մենք 200 դրամ կտանք, ուղղակի գնանք հասնենք ֆիզիկայի խաչմերուկ ու վերջը կանգ առ ֆիզիկայի ծրագիրը որ գցեցին, այդ դրանք ինչ հաշվի առան, ձեր ատեն։ Ստեղից գնա ֆիզիկայի խաչմերուկ։ Չէ, գցեց էս։ Կոնգրեսի պարտիի հավատարիմ։ Չէ, էս Գագոնն է։ Բարև, դու էլ ես եկել ճանապարհ փակես։ Բավորի երեխաներն ումա։ Կամ ինչի՞ է, դեր ես խփեմ ստեղ, հա։ Լայշնիկի։ Ինչ է կեն ստեղ, հա։ Պահանջով ուրիշին ես նեղացնում, ուրիշը պիտի չնեղացնես։ Հենց ալես քո պահանջը Չի կարելի։ Չեմ կարող գնամ։ Չէ, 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 ավտոյի տակ չի կարելի գնել։ Ավտոյի տակ չի Ավտոյի տակ չեմ ընկնում։ Ինքը չի կարող ավտոյի տակ։ Դե այդ ցավը տոնեմ չի կարելի, Մենք ավտոները սովազիրակ գալիս գործ ենք, են։ որ ինքը չընկնի ավտոյի։ Всё, ապրես։ Նկարեցիր իրան։ Այո, այո։ Հիմի մեկ եղավ, որ զանգի վերխուշկա ասի, որ ժողովուրդը բողոք։ Հիմա դրա համար ես ասում եմ, եթե այդպես է, գորդի մի մասը ասում է, արեք, ախր ոչ քաղաքականացնես, որ հենց էսի քաղաքական հարց է։ Հենց այդ քաղաքական ներկայացուցիչներն են ժողովրդին այս օրի հասցրել։ Սերգո, Ախպեր, էսի չի լինի ընկեր։ Հա, հիմա այս պահին հələ սոցիալական է, որ Եթե մասան ելներ, հորս ալ հենց հիմա լիքը ձևեր կար, քայլերթով Պարոն փոխգնդապետը նկարվել չի սիրում։ Ոնց ու։ Արժեքը 100 դրամ։ Ոնց ինքը շատ փոքր է։ Իրանց օգտի համար ամեն ինչ անում են, ժողովուրդին ուզում են կոտորել։ Քիչ են կոտորել, հիմա էլ նորից կոտորում են։ Չորս ուսանող ունեմ, ես որտեղից կարամ հասնել։ Մի հատ հրաշք ունի Հայաստանը, սա տենդերները սա էլ է։ Թոշակել ինչ եմ թոշակ ստանում, որ ես Իսկ ինչ են թույլ տալիս, որ տենց բան լինի։ Այդտեղից պետք է Եկե սկսենք։ տրանսպորտի նախարարին։ Թող ասա պատասխանի։